Երևանի պետական կոնսերվատորիան այս տարի 113 դիմորդ ունի, ամենամեծ պահանջարկը շարունակում է վայելել դուդուկի բաժինը։ Իսկ արդյոք մնացյալ ազգային նվագարանները կանգնած են վերացման առջև, ինչի մասին դեռ խորհրդային ժամանակներից է խոսվում։ Կոնսերվատորիայի ռեկտոր Շահեն Շահինյանի խոսքով նման բան չկա։ Ես հասկանում եմ, թե ով ինչ պատճառով է, եթե սովետական խորհրդային ժամանակաշրջանում այդ կյանքում մենք ունեցել ենք 4-5 ժող նվագարանների համույթներ, որոնք պետության կողմից ֆինանսավորվել են, եւ հետո սկսել են չֆինանսավորել, այդ դա է բերել նրան, որ մարդիկ անհանգստացել են, այդ կոլեկտիվները կան, աշխատում են, վտանգ չունեն։